Ամենակարևորը, որ մենք բան չի ասենք, տեղակարված չենք բան։ Մարդը ասենք, դրանից հետո էլ բան չի։ Ես շատ հանգիստ կամ հենց այդպես։ Դուք ասացիք, որ քաղաքական հենարան չունեք։ Իսկապես քաղաքական հենարան չունեք։ Այո։ Չգիտես, որ ես չունեմ քաղաքական հենարան։ Ռոբերտ Քոչարյանի հետ եմ կապ։ Բայց դու չգիտես, որ ես չունեմ։ Էբի դուք ինչ ուզենաք կկապեք։ Ինչ ուզենաք կասեք, ինչ ասես ասել եք։ Ձեր խոսքից ելնելով են։ Ես քաղաքական հենարան չունեմ, քաղաքականությամբ ոչ մեկի հետ չեմ համագործակցում։ Բարձրաձայն ասում եմ եւ իմ խոսքերը խնդրում եմ հիմք ընդունեք, քաղաքական որոշ գործիչների պես չընդունեք, որ ասենք մի օր մի բան են ասում, հետո այլ բան են ասում, հետո այլ բան են ասում։ Ես հիմա ոչ մեկի հետ քաղաքական առումով, ուրեմն չեմ ճանապարհ չեմ գնում այս պահի դրությամբ։ Հետագայում միգուցե կլինի, ինչ է պատահե, որ ասենք։ Մի ասա երբեք, երբեք մի ասա երբեք։ Հայաստան խմբակցության Առանց քաղաքական հենարանի ավագանու կազմում ո՞նց եք աշխատում, որովհետև սա նաև քաղաքական մարմին է, կուսակցություններն են Հայաստանում։ Դե հիմա տեսնում ես, որ ասենք, մենք բոլորը խմբակցությունները իրենց ձայնը որ տվեցին, դրանից հետո կհամագործակցենք, կաշխատենք։ Մեկը կարող է մի կուսակցության պատկանելություն ունենա, մեկը մյուս կուսակցության պատկանելություն ունենա, բայց մեր հիմքը պիտի լինի քաղաքի շահը։ Քաղաքի շահը, այո, հանգիստ համերաշխություն, խառնակչություն չանել, ոտք չպահել, խոսքին տեր լինել, ասած խոսքը պահել, ամենակարևորը դա է, հետևից մարդու հետևից դավեր չդավել, որը մեր իմ ապրած կյանքը այդպիսին է։ Օրինակ այս փուլից հետո ձեր ծրագրերին չքվեարկելը ոտք պահել կհամարվի ձեր կողմից։ Այս փուլից հետո ինչ անեն։ Ձեր ծրագրերին օրինակ մյուս ուժերը կողմ չեն։ Ուրեմն մենք կդնենք, կքննարկենք միասին, եթե ավելի լավ ծրագիր ունեցան, ուրեմն անպայման ի նկատի կունենանք իրանց ծրագրերը։ Այնպես չէ, որ ասենք մենք վունդերգինդ ենք, մերն է ճիշտ ու վերջ։ Ոչ, քննարկում ենք բոլորի հետ։ Ընդհանուր ոչ միայն թեկնածուների, ես ասեցի։ Պարոն Ղուկասյան, ասում են դուք հավատացյալ մարդ, կոնկուրսով ո՞նց եք առաջադրվել։ Ուրեմն հավատացյալ մարդը կոնկուրսով ոնց եմ առաջադրվել, ասում եմ։ Հիմա կոնկուրսը այն առաջվա Լենինի ծրագրով չի առաջնորդում, որ քանդել եկեղեցիները, հավատքը սուտ է, այս կողմ, այն կողմ։ Իրանք այդպես չեն մտածում։ Եթե այդպես մտածեին, միանշանակ իրենց հետ քայլ չէի անի ես։ Իրանք գնում են եկեղեցի, մկրտվում են, ժամերգություն, աղոթք, հավատացյալ մարդու պես ապրում են։ Եվ դա շատ դրական է։ Այո, այո։ Ընտրություններից հետո Միքայել Սրբազանը հանդես էր եկել ձեզ և Մարտուն Գրիգորյանին հաշտեցնելու օրակարգով։ Մարտուն Գրիգորյանը հանդիպեց Միքայել Սրբազանի հետ, բայց դուք այդպես էլ չգնացիք։ Ի՞նչն էր Ինչ պատճառը։ է եղել, ով հաշտեցնեն, ով պիտի հաշտեցնի։ Ձեզ և Մարտուն Ով էր ուզում ինձ հաշտեցնել, կա, ինչ կա։ Ուրեմն, հա։ Լավ, հիմա, ուրեմն, այս հարցին պատասխանեմ, հետո կշարունակենք։ Ճիշտ ասած, հաշտեցնելու ոչ մի բան չկա։ Ես ոչ մեկի հետ խռով չեմ, ոչ մեկի հետ բան չեմ, ոչ մեկի հետ պրոբլեմ չունեմ։ Իմ պրոբլեմը այլ տեղ է։ Հասկացա՞ր, ադրբեջանցիներն են։